Passengers on behalf of Captain Roman Savin, First Officer Sergei David and the entire crew, it's my pleasure to welcome you on board this Wizz Air Airbus A321-200NEO with destination Prague International Airport. Our flight to Prague will take us approximately 3 hours and 40 minutes. My name is Hannah, I'll be your senior cabin crew for this flight, and I have a great pleasure to work together today with Milena, Antina, Harut and Ara. As always, we are here for your comfort and safety. Now please make sure that your seatbelts are fastened, 3 tables are stowed, window blinds open and armrests are down. Thank you so much for choosing us today for your flight to Prague, and now please sit back, relax and enjoy your flight. Հարգելի ուղևորներ, հրավերատարի եւ ողջ անձնակազմի համից ողջունում ենք ձեզ այս Wizz Air A321-NEO օդանավում։ Մեր թռիչքը դեպի Պրահա կտևի մոտ 3 ժամ 40 րոպե։ Ես Միլենան եմ, այսօր ինձ հետ է մեր թռիչքի ավագ բորտուղեկցորդ Հանան եւ մեր մյուս բորտուղեկցորդներ Աթինեն, Հարութը եւ Արան։ Այսօրվա անձնակազմը խոսում է հայերեն եւ անգլերեն եւ ինչպես միշտ մենք այստեղ ենք ձեր անվտանգության եւ հարմարավետության համար։ Հիմա պարզապես համոզվեք, որ ձեր ամրագոտիները կապված են, բազկակալները իջեցված են, սեղանիկները գտնվում են ուղղայաց դիրքում եւ պատուհանների շերտերը բաց են։ Հիմա պարզապես հանգստացեք եւ վայելեք ձեր չվերթը դեպի Պրահա։ Dear passengers, at this time, please direct your attention to the cabin crew. They will demonstrate the safety features of this aircraft so that in the unlikely event of an emergency, you'll be prepared and know what to do. Please remove your earphones and mute your electronic devices to be able to dedicate full attention and follow cruise instructions. Հարգելի ուղևորներ, խնդրեմ այս պահին ձեր ուշադրությունը դարձնել բորտուղեկցողներին, ովքեր ցույց կտան այս օդանավի անվտանգության հիմնական միջոցները, որպեսզի արտակարգ իրավիճակի չնչին հավանության դեպքում դուք լինեք պատրաստված եւ տեղեկացված։ Խնդրում ենք հանելակաճականները անջատել էլեկտրոնային սարքերի ձայնը ձեր ամբողջ ուշադրությունը անձնակազմի ցուցումներին դարձնելու եւ հետեւելու համար։ The emergency exits are marked with exit signs. Տարհանման ելքը նշված են exit ցուցանակներով. On this aircraft, there are 10 emergency exits. Այս օդանավում կա 10 տարհանման ելք. 2 exits are in the front, 2 ելք առջևի մասում, 4 exits are over the wings, 4 ելք թևերի դիմացի հատվածում, 2 exits are behind the wings, 2 ելք թևերի հետևի հատվածում, 2 exits are at the rear, 2 ելք ետևում. In the event of evacuation, it is important to leave your luggage and follow the floor path marking, which will guide you to the emergency exits. Տարհանման դեպքում խնդրում ենք թողնել ձեր ուղևորները եւ հետեւել գետնի արգա լուսային նշագրումներին, ովքեր ձեզ կուղեկցեն դեպի տարհանման ելքեր. Please take a moment to locate the exit nearest to you, keeping in mind that it might be behind you. Խնդրում ենք ուշադրություն դարձնել եւ գտնել ձեր ամենամոտ տարհանման ելքը, հաշվի առնելով, որ այն կարող է գտնվել ձեր ետևում. Now we are going to show how to use the seat belts. Հիմա ցույց կտանք ամրագոտիների օգտագործման եղանակը. To fasten your seat belts, push the ends together and tighten it by pulling the loose ends. To unfasten, lift the cover of the buckle. Գոտին ամրացնելու համար միացրեք երկու ծայրերը եւ ձգեք ազատ մասը. Գոտին բացելու համար բարձրացեք վերևի փականը. Now we are going to show you how to use oxygen mask and how to put on the life vest. Այժմ ցույց կտանք ինչպես օգտագործել թթվածային դիմակը եւ փրկարար բաճկոնը. The oxygen masks are located in the panel above your head. Թթվածային դիմակները գտնվում են ձեր գլխավերավ վերևի վահանակում. In case of loss of cabin pressure, the oxygen masks are automatically released. Օդանավի ճնշման ակնկալման դեպքում դիմակները ավտոմատ կերպով իջնում են. When released, pull the nearest mask towards you. This will activate the flow of oxygen. Ձգեք մոտակա դիմակը դեպի ձեզ թթվածին հոսքը ակտիվացնելու համար. Before putting the oxygen mask, remove your face mask. Դիմակը հագնելուց առաջ խնդրում ենք հանել ձեր պաշտպանիչ դիմակը. Place the mask over your nose and mouth. Secure the strap and breathe normally. Դիմակը տեղադրեք թթի եւ բերանի վրա, ամրացրեք ժապավենը եւ շնչեք սովորականի պես. After putting your own mask, please help anyone who may need your assistance. Ձեր դիմակը հագնելուց հետո խնդրում ենք օգնել նրանց, ովքեր կունենան ձեր աջակցության կարիքը. Your life vest is located under your seat in seal bag. Ձեր փրկարար բաճկոնը գտնվում է նստարանի տակ փակ փաթեթում. Do not remove it unless otherwise instructed. Մի հանեք այն, եթե անձնակազմը չի հրահանգել. In case of an emergency, remove the life vest from the pouch and pull it over your head. Արտակարգ իրավիճակում հանեք բաճկոնը փաթեթից եւ անցկացրեք գլխի վրայով. Attach the strap to the hook in front and pull it tight. Ամրացրեք ժապավենը եւ ձգեք ամրացնելու համար. When leaving there, pull firmly on the red handle for the life vest to inflate. Օդանավը լքելուց հետո ձգեք կարմիր բռնակները, որպեսզի բաճկոնը ակտիվանա. The life vest can also be inflated by blowing into this tube. Բաճկոնը կարելի է նաեւ փչել այս խողովակի միջոցով.
The infant's life vest shall be inflated while inside the aircraft. Երեխաների փրկարար բաշխումը պետք է փչել միայն օդանավի ներսում. For further information, you will find a safety instruction card and seat pockets in front of you, which contains the important safety features of this aircraft and its safety and emergency equipment. Thank you for your kind attention. Thank you, cabin crew. Լրացուցիչ տեղեկությունների համար ձեր արժևի նստարանների գրպաններում կարող եք գտնել անվտանգության ցուցումների կարգը, որտեղ ներկայացված այս օդանավի անվտանգության եւ արտակարգ իրավիճակների փրկարարական սարքավորումները։ Շնորհակալություն ուշադրության համար, շնորհակալություն անձնակազմին։